Թողարկման այս հատվածում կպատմենք շնորհալի փոքրիկների հանրապետական մրցույթներում գրանցած նվաճումների մասին։ Մեղվի պես ժորաջան ու էներգիայով լի, 8-ամյա Մարիա Պետրոսյանն այն շնորհալի երեխաներից է, ով վերջերս իր գիտելիքներով փայլել է մեղու հայերենը բոլորի համար մրցույթին և արժանացել հավաստագրի ու հատուկ մրցանակի։ Նշենք, որ մրցույթն անցեկացվել Հանրապետության հանրակրթական դպրոցների 3-րդից 12-րդ դասարանցիների շրջանում և միայն լավագույններն են արժանացել պատվավոր տեղերին։ Երեխաների լեզվով մտածողության և լեզվական ունակությունների զարգացման ուղղված այս մրցույթում վարժությունները փոքրինչ ավելի բարդ են եղել, նշում է Մարիան, սակայն ինքը լավ էր պատրաստվել։ Ուստի հեշտությամբ հաղթահարեց բոլոր դժվարությունները։ Գետաձի էր ու մի հատ նկարած գետաձի ու ձի, ասում էր, այդ երկուսից որն է շախմատի խաղաքարը, ես էլ նշեցի ձին։ Ես շատ եմ սիրում այդ ձևի մրցույթներ, որովհետև շատ հավես է, որովհետև ուզում եմ ուժերս փորձեմ։ Մարիան դպրոցում լավ է սովորում, տանազատ ժամանակն անգամ օգտագործում է տատիկի հետ հավելյալ պարապմունքներ անցկացնելով։ Անզատ ժամանակ ես իմ դասերն եմ անում տնային, հետո գնում եմ մի քիչ քուջիկից հետ խաղում եմ, հետո գնում եմ մի քիչ համակարգիչ եմ խաղում, պարապմունք եմ անում, որ լավ արդյունքների հասնեմ։ Նրան զուգահեռ պարապմունքներին մասնակցում է փոքրիկ քույրը, Կատերինան։ Աղջիկները միասին խաղում են, միասին սովորում ու միասին էլ զվարճանում։ Մարիան 6 տարեկանից սկսել է նկարել, մասնակցել է նաև պարի խմբակի դասերին։ Նկարչական տաղանդը դրսևորում է նաև աշխատանքային տետրերում գրառումներ անելիս, հանելուկների պատասխաններն է նկարում հեքիաթների հերոսներին։ Ամենաշատը, սակայն, սիրում է նկարել առյուծ ու վիշապ։ Ինչ վերաբերում է գրանցած արդյունքները բարելավելուն, նշենք, որ աղջիկը մեծ ոգևորությամբ պատրաստվում է մասնակցել առաջիկայում կայանալիք կենգուրու մրցույթին։ Հերմինե Յավերյան, Նարայն Աղավելյան, Վանաձորյան օրեր։